Հռոմի պապ Ֆրանցիսկոսի Գյումրիի Վարդանանց հրապարակում մատուցելիք պատարագին ակնկալվում է, որ ներկա կգտնվի 20-ից 25 000 հավատացյալ։ Պատարագին մասնակցելու համար Հայաստան կժամանի նաև 3000-ից ավելի ուխտավոր։ Հունիսի 24-ին Հայաստան ժամանող Հռոմի պապը ինքն է ցանկություն հայտնել ամենամեծ կաթոլիկ համայնք նաև առաջնորդանիստ մայրի եկեղեցի ունեցող քաղաքում պատարագ մատուցել, բացի այդ հաշվի առել, որ Հայաստանի երկրորդ քաղաքը նաև ամենաաղքատն է։ Ֆրանցիսկոս պապը աղքատների պապտիտխոսն ունի և Գյումրիի կաթոլիկ եկեղեցում կարծում են, որ պապի այցը հնարավորություն կտա կրկին բարձրաձայնել աղետիկոտու խնդիրների մասին, ասաց Տեր Գրիգոր ավագ քահանա Մկրտչյանը։ Պապի արդեն իսկ ներկայությունը Հայաստանում և ներկայությունը նաև Գյումրի քաղաքում ևս մեկ ազդակ կլինի ամբողջ համաշխարհային մասշտաբի վրա, որ դեռևս Գյումրին ունի կարիք օգնության։ Ես սա ևս մեկ առիթ կլինի բարձրացնելու Գյումրիի նաև սոցիալ-տնտեսական խնդիրները։ Իշխանություններն ինչպես արձագանքեցին, երբ պապը նախընտրեց ամենաաղքատ քաղաքում պատարագ մատուցել։ Ես կարծում եմ, որ իշխանությունները ևս այդ կողմից պետք է որ դրագամտածած լինեն, որովհետև նաև իշխանությունների գործը մի քիչ միգուցե հետո թեթևան։ Ֆրանցիսկոս պապը Հայաստան է գալիս այց առաջին քրիստոնյա երկիր կարգախոսով և այժմ կաթոլիկ եկեղեցի զբաղված է նախապատրաստական աշխատանքներով։ Արդեն իսկ նախագծում և կարուսում է այն բեմը, որի վրա որ պատարագի մատուցվելու, նաև հրավիրատոմսերի մասին է մտահոգվում, նաև հույրերին ընդունելու։ Հատուկ հրավիրատոմսերով է լինելու մուտքը Վարդանանց հրապարակ։ Հռոմի պապի անվտանգությունն ապահովելու են Հայաստանի նախագահի անվտանգության աշխատակիցները, և հենց նախագահականն էլ համակարգում է պապի այցի նախապատրաստական աշխատանքները։ Սրբազան քահանայապետը պատարագից հետո նաև այցելելու է Տիրամայր Հայաստան Կուսաստան, դեպի Կուսաստան տանող ճանապարհը խիստ անմխիթար վիճակում է, և Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասանյանը հույս ունի, որ օրինակ Շիրակացի փողոցի քարուքան հատվածը կասֆալտապատի կառավարություն է։ Ինչու՞ չէ, Շիրակացում է հատվածը, ես առաջարկել եմ, որ անպայման անեն։ Սա նույնպես քաղաքին օգուտ կլինի, մոտավորապես 1.5 կիլոմետր ճանապարհ է։ Կառավարությունն է։ Այո, կառավարությունն է։ Մենք այդպիսի գումարներ չունենք, պարզ է, դա լուրջ գումար է։ Միայն 1.5 կիլոմետրը երևի կլինի 250 միլիոն, ես ոնց կարող եմ այդպիսի գումարներ տալ։ Ֆրանցիսկոս պապի այցից քաղաքը կշահի, որոշ փողոցներ արտահերտ կբարեկարգվեն։ Քաղաքապետը հիշեց մեկ էլ 2013-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի այցի ժամանակ էր, որ կառավարությունն արտահերտ գումար հատկացրեց փողոցներ բարեկարգելու համար։ Ֆրանցիսկոս պապը կլինի նաև հայ առաքելական Սուրբ Յոթվերգ եկեղեցում։ Սրբազան քահանայապետն իր այցով խաղաղության պատգամ կբերի տարածաշրջան, ասաց կաթոլիկ եկեղեցու առաջնորդանի տեղեկատվական համակարգի պատասխանատու Տեր Հովսեփ Քահանա-Գալստյանը։ Եվ որպես խաղաղության հզորագույն մունետիկ աշխարհի խղճի ձայն, հզոր ձայներից մեկը, որը միշտ արձագանք է ունեցել աշխարհում, պապի այցը այս առումով չենք բացառում, որ կարող ունենալ շատ հերուն գնացող և դրական շատ արդյունքներ պտուղներ։ Եվ նաև պիտի հաշվի առնենք, որ ընդամենը մի քանի ամիս հետո, Հայաստան այցից հետո, պապը նաև պիտի այցելի Ադրբեջան սեպտեմբերին։ Եվ հնարավոր է, որ նաև տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղղությամբ գործադրվող ջանքերը կարողանան պապի խոսքի հիման վրա մտնել նաև թևակողել այլ փուլ։ Երորի այցի շրջանակներում Հռոմի պապը կայցելի Մայրաթոր կլինի Ծիծեռնակաբերդում ցեղասպանության զոհերի թանգարանում։ Գյումրի այցից հետո պատարագը մատուցվի նաև Երևանում, իսկ այցի ավարտին Հռոմի պապը և ամենայն Հայոց կաթողիկոսը կստորագրեն համատեղ հայտարարություն։ Հովապետերը նաև աղոտ կմատուցեն խորվիրապի վանքում։